Partes. Խնդրեմ հարցերին պատասխան։ Ինչո՞ւ ես այդտեղ հարցը։ Աշխատանքի տեսությունը զոհի չեք կարող, որտեղ մեր մեդիցինա վարչապետ փոխոսեցի կարողացան սկսել նոր պայմանները, որ մարդիկ պետք է կամ պատրաստվեն, կամ պետք է ռիսկի դրական վերելուցը բացասական։ Այո, ցանկանում եմ։ Հիմա մենք տեսնենք, որ օրինակ դիմակների դեպքում պետական վերահսկող մարդը շատ հաճախ չի կարողանում տրանսպորտում ենք տեսնում ենք փողոցներում և նախորդարի կամ հարկանսաշոցներում։ Ինչ եք կարծում, այս պարագայից հոկտեմբերի 1-ից հետո պետական այդ մարմինը իզոլուկը լինի ռեսուրսների առումով, ստուգ է վերածելով սմարտի կամ ունենալ տեսնի բացասական պատասխան կամ պատասխան։ Իհարկե այս հարցը ինձ չպետք է ուղղել այլ վերահսկողական մարմիններին, բայց ես վստահ եմ, որ բոլոր ռեսուրսները մոբիլիզացվելու են, որպեսզի մենք կարողանանք հստակ կերպով վերահսկել սահմանված կանոնի իրականացման ամբողջ ծավալը։ Ուրեմն, գիտեք, նորից պիտի կրկնեմ, որ ի վերջո մեր գիտակցության մեջ պետք է նաև ինքնակարգապահության մասը շատ հստակ կերպով արձանագրվի և ամեն անգամ պիտի վերադառնանք նպատակին, ի վերջո ինչի համար են այս սահմանափակումները։ Սահմանափակումները կոչված են հնարավորինս պաշտպանելու մեր քաղաքացիների կյանքն ու առողջությունը։ Սիրելի քաղաքացիներ, սիրելի աշխատակիցներ, նման սահմանափակումների արդյունքում մենք կունենանք հնարավորություն, որ ձեր գործընկերները, այն քաղաքացիները, ովոր դուք սպասարկում եք, հնարավորինս զերծ մնան հիվանդանալու ռիսկից։ Ուստի այս շատ կարևոր առաքելությունը մեր բոլորի հանրային պատասխանատվության շրջանակներում պետք է դիտարկել։ Եվ ես իսկապես նկատում եմ, որ մեր քաղաքացիները, ինչպես ես հնչեցրեցի, վերջին 2-3 շաբաթների ընթացքում, առավել ևս 3 չառաջ օրը 3 մեծ այսպեսի հոսքով ուղվում են դեպի պոլիկլինիկաներ, ամբուլատորիաներ և անցնում են պատվաստում, որովհետև այս պահին էլ ունենալով հիվանդացության բավական բարձր մակարդակ, տեսնում են, որ հնարավոր է այն կանխել։ Տիկին Ավանեսյան, մի այսպիսի հարցեր եք, բոլորին դա հետաքրքրում է, խնդրում եմ հստակ պատասխանել։ Եթե անձը վարակվել է կովիդով, օրգանիզմը կարող է հակամարմիններ, ապա ինչու նորից պատվաստվել, որպեսզի ստանալ հակամարմինը։ Ինչու ունեցած հակամարմինը չի կարող օրենքի ուժ ունենալ, բայց պատվաստումը պատվաստվել։ Տեսեք, մենք առաջնորդվում ենք գիտական պարբերականներում, ուրեմն ամփոփված տվյալներով և մասնագետների խորհրդատվությամբ։ Ցույց են տալիս հետազոտությունները, որ մենք չենք կարող վստահ լինել դեռ, թե հակամարմինները ինչքանակով են պահպանվում մարդու օրգանիզմում, ինչքան ժամանակ են պահպանվում, և մենք այո ականատես ենք լինում նաև կրկնավարակներին։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ պատվաստանյութերը ամբողջացնում են մարդու իմունային այսպես շերտը, ստեղծելով նաև բջջային մակարդակում հակամարմիններ, տե բջիջներ, որոնք ևս շատ կարևոր են հիվանդությանը դիմակայելու մասով։ Գիտեք, հիմա եթե սկսենք հակամարմինների չափեր սահմանել, որը որ ցավոք սրտի դեռ չունենք պատասխանները և ավելորդ մարդկանցից հետազոտություններ պահանջենք, չեմ կարծում, որ դա խելամիտ է, այլ պետք է առաջնորդվել ուրեմն մասնագիտական կառույցների խորհրդատվությամբ, որ այո, պատվաստումները ցուցված են նաև հիվանդացած, առողջացած քաղաքացիներին, որովհետև դրանք լրացուցիչ պաշտպանական շերտ են ավելացնում։ Հիմա ինչ է լինելու այն քաղաքացիների հետ, ովքեր չեն ուզում պատրաստվել արկա պատրաստվելու, և ուզում են մնալ Pfizer-ով պատրաստվեն, ինչու է սկզբին չի արդարում, և սկզբում է քաղաքացիներին ընտրության իրավունքից չօգտվել։
Տեսեք, վերադառնանք նրան, որ թե ինչ է պատվաստանյութը։ Պատվաստանյութը դեղամիջոց է, որը կիրառվում է ըստ ցուցման մասնագետների խորհրդատվության արդյունքում։ Եվ դա անհրաժեշտություն է։ Ուստի Հայաստանի Հանրապետությունում առկա պատվաստանյութերը, մենք այս պահին էլ ունենք 3 տեսակ պատվաստանյութեր, բավարարում են անհրաժեշտ բոլոր չափանիշներին և լուծում են մեր առջև դրված կոնկրետ խնդիրը։ Դրա համար այո, այլ պատվաստանյութեր ձեռք բերելու մասով եւս տարվում են աշխատանքներ, բայց նորից պիտի կրկնեմ, որն է մեր նպատակը։ Նպատակը հիվանդացության, ուրեմն, նվազեցումն է, ինչը լուծում են բոլոր այն պատվաստանյութերը, որոնք այստեղ առկա են։ Օրինակ վերեմ, Իսրայելում հիմնական օգտագործված պատվաստանյութերը եղել են Pfizer, Moderna-ն, մեծ Բրիտանիայում հիմնականում AstraZeneca-ն։ Մենք երբ որ տեսնում ենք, համեմատում ենք, ապա տեսնում ենք, որ պատկերը գրեթե նույնական է։ Սա նաև այլ պատվաստանյութերի օգտագործման փաստերն են ցույց տալիս։ Այսինքն, այս պահին միջազգային կառույցների կողմից հավանության արժանացած պատվաստանյութերը բոլորն էլ ցուցաբերում են գրեթե նույն ընդհանուր պատկերը, ինչը շատ կարևոր է արձանագրել, եւ որևէ կարիք սпасելու հաջորդիվ պատվաստանյութերի չկա։ Պետք է ասեմ, որ շատ քաղաքացիներ նույն բանը ասում են Սպուտնիկ-V-ի հետ կապված, եւ այն մարդիկ, ովքեր որ գուցե սпасում են Սպուտնիկ-V-ին, որը հիմա արդեն իսկ արկա է, հիմա հաջորդիվ սпасում են Pfizer-ին, երբ որ կլինի Pfizer-ը, դեռ կսпасեն մեկ այլ պատվաստանյութ։ Տեսեք, ցավոք սրտի պատվաստանյութերի մատակարման ժամկետների մասով անընդհատ հետաձգումներ են լինում, եւ սա միայն Հայաստանի խնդիրը չի։ Մենք հասկանում ենք, որ արտադրական ցիկլերը ուղղակի չեն հասցնում բավարարել պահանջարկը, դրա համար որևէ կոնկրետ ժամկետ չեմ կարող այս պահին նշել։ Ես կարծում եմ էկոնոմիկայի նախարարը շատ ավելի այսպես ամբողջական հարցին կպատասխանի, բայց մենք համագործակցում ենք եւ մեր դեղերի փորձագիտական կենտրոնի կողմից տրվում են բոլոր անհրաժեշտ process-ների վերաբերյալ մասնագիտական գնահատականները, թույլտվությունները, եւ երբ որ փորձանմուշները, որոնք որ արտադրվում են, արդեն կստանան Գամալեյա ինստիտուտի կողմից նաեւ այսպես սերիայի բաց թողում, ապա այն կդառնա ուղղակի սովորական արդեն ընթացիկ արտադրություն, եւ մենք վստահ ենք, որ այն նաեւ սպառվելու է այլ շուկաներում, որովհետեւ պատվաստանյութի ընդհանուր պահանջարկը այս պահին բավական բարձր է։ Գիտեք, միշտ պետք է առաջնորդվենք, թե հանրային ռեսուրսը, հանրային բարիքը ինչի վրա պիտի ծախսենք։ Եթե մենք այս պահին դեռ ունենք շատ կարևոր առողջական խնդիրների մասով քաղաքացիների ոչ ամբողջական պետական պատվերի շրջանակ, ապա որն է իմաստը, որ պետությունը իր ֆինանսական միջոցները ուղի անհարկի անընդհատ տեստավորման ցանկությանը, փոխարենը, օրինակ, այսպիսի մի օրինակ բերեմ, երիտասարդ քաղաքացին, որը ունի սրտի բաց վիրահատության խնդիր, այդպես էլ տարիներով չկարողանա այս կարիքը բավարարել։ Այսինքն պետք է խելամիտ ձևով բալանսավորել հանրային բարիքների, ուրեմն, բաշխումը ըստ կարիքների։ Մեր պատկերացմամբ պետությունը իր վրա վերցնելով պատվաստման ամբողջական ֆինանսական դերը, այլևս անհարկի է համարում թեստավորումների անընդհատ տեղատարապ իրականացնելու մասը։ Շատ լավ մեջբերում եք անում այն
Անակ ամբողջ աշխարհում կար թեստերի այսպես շատ խիստ դեֆիցիտ եւ արագ կերպով մեր ուրեմն մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտը այլ նաեւ մասնագետների համակցությամբ մշակեցին եւ արտադրեցին 100 հազարից ավել թեստեր, որոնք բարեհաջող օգտագործվեցին եւ այդ ժամանակ շատ կարեւոր խնդիր լուծեցին։ Բայց գիտեք, մեր գիտական ինստիտուտը ինքը նոր այսպես արտադրական ապրանքներ ստեղծելուց հետո ինքնուրույն արտադրություն իրականացնելու մաս չի կազմում եւ այլ ուրեմն դեղագործական ընկերություններ, եթե ուզենան հիմնել թեստերի արտադրություն, այո, նրանք կարող են օգտվել այդ գիտական ձեռքբերումից եւ մենք մի շարք հանդիպումներ ունեցել ենք թեստերի գների հետ կապված։ Ես այս պահին գումարը հստակ չեմ հիշի, թե ինչքան էր տրամադրվել, կարող ենք ճշտել, ձեզ ասել, բայց այո, 100 000 տեստի մշակելը, արտադրելը այդ ժամանակ այդքան է արժանացել։ Ձեզ ասել։